Բարություն, սիրելի հեռուստադիտողներ, այսօր հյուրընկալվել ենք բժիշկ հոգեթերապևտ Նարեկաբուժ Արմեն Ներսիսյանի ընտանիքին։ Ողջույն իմ շատ սիրելի Ներսիսյաններ, բայց ես Ծատուրյան եմ։ Դուք ևս խիստ հետաքրքրված եք ձեր արմատներով, այնպես որ ինձ շատ հաճելի է գտնվել ձեր տանիքի տակ ուսումնասիրել ձեր արմատները։ Ուրախ ենք մեր ընտանիքում ձեզ ընդունելով, երևի մի փոքրիկ հյուրասիրենք։ Ուրախ եմ, շնորհակալ։ Ողջույն։ Հարգելի Արմեն, եկեք ծանոթանանք ձեր փոքրիկ ընտանիքի հետ։ Ներկայացրեք, խնդրեմ, ներկաներին։ Իմ տղան է Տիգրան Ներսիսյանը, կինս Իրինա Ծատուրյանը և ես։ Եվ դուք Արմեն Ներսիսյանը։ Արմեն Ներսիսյանը։ Շատ հաճելի է։ Սկսենք ձեր արմատներից, Արմեն Ներսիսյան, որտեղից են ձեր արմատները, որտեղից է սկսվում Ներսիսյան տոհմի պատմությունը։ Ես լոռեցի եմ, արմատներս լոռուց են գալիս, տատերս եղել են հեքիմներ և հենց դա էլ իմ արմատների կանչներ, որ ինձ ուղեց բժշկության մեջ հոգեթերապիայի, որտև ես հիշում եմ, մի տատս բուժում էր աղոթքով, մյուսը դեղաբույսերով։ Այսինքն, եթե նայենք ամբողջ… Այսինքն, եւ հորական կողմի… Եվ հորական, եւ մորական։ Երկուսնալ, հա, այո, հեքիմներ։ Եվ եթե նայենք հենց բժշկության պատմության մեջ, հիմքից գալուս էր դանակը, բույսը եւ խոսքը։ Ավելի քիչ ինֆորմացիա ունեմ իմ պաստորեն ավելի խորը արմատներից, բայց մի բանը գիտեմ, որ Ներսիսյան ազգանում նշանակում է խոսք տարածող։ Իհարկե նաև ես կարող եմ հիշել իմ հեքիմներից նաև Տատուս պապին, որը նույնպես հեքիմ էր, և շատ յուրօրինակ մի պատմություն կա, որ այդ մասին պատմում են, և դրա համար արդեն իսկ երբ որ դու սկսում ես քեզ ճանաչել, հասկանալ, դու տեսնում ես, որ դու լրիվ այդ արմատներից ես սկիզբ առել, և դա է քեզ ուղորդում։ Այսինքն, ամբողջ ուժը գալիս էր, որտև խորհրդային ժամանակ ընդհանրապես խոսքի բուժումը, հոգեթերապիան, մասնավորապես Հայաստանում, նա կարելի ասել չկար ձևավորված։ Եվ այդ տրադիցիաներին հետևելով ես սկսեցի մտնել խոսքի բուժման մեջ։ Անցա, ասենք, ինքնուրույն սովորեցի հիպնոթերապիա, երկրաշարժի ժամանակ հոգեվերլուծությունը Հայաստան մտավ, էդ էլ անցա, զգացի, որ էդ իմը չի։ Եվ մնացած բժշկության մեջ այդ հոգեբանական դպրոցների ուղղությունները և այդ փնտրտուքները ինձ բերեց, հասցրեց ամենակատարյալ խոսքի բուժմանը հենց Նարեկին, և որը ես պաստորեն ճանաչեցի ներդնել բժշկության մեջ, և այդպիսի մի տերմին առաջացավ՝ Նարեկաբուժություն, որպես հոգեթերապիայի մի ուղղություն։ Ինչպես Նարեկն ասում է, խոսքի կերակուրտ ու ինձ, խոսք է մարդում պետք, որտև այսօր ամբողջ մարդկությունը հենց հոգևոր սննդի պակասն է կրում։ Դե ինչպես մեր մեծերից մենք հիշենք, ես ձեզ ասում եմ, կգա հոգուսով, կքաղցեք ճոխ սեղանի սուրճ։ Եվ սրանով ես ինչին եկա, դա ես չէի, որտև ով ինձ սովորացրեց գնալ Նարեկով բուժել։ Ով, ուղղակի իմ ճիշտ ճանապարհն էր, որ ես չդավաճանեցի, զգացի, որտեղ միշտ էլ եղել են շեղումներ։ Այդ բոլորը իմ արմատների կանչն էր, որ խոսում էր։ Օրինակ, այդ Տատուս պապի արարքը, որ շատ անգամ հիմա ես կպատմեմ, ես ուղղակի ցնցվում եմ։ Պարզվում է, նա լինելով պաստորեն հեքիմ, ինքը շատ բարդ ծննդաբերության ժամանակ ազատել է մի կնոջ, որ այդ կինը թունավորել է իր երկու երեխաներին։ Եվ շատ անգամ մտածում եմ, ինչ գիտակցությունն է այդ մարդը, որ տատիս խնդրանքով նա ասել է, ես կօգնեմ, իմ աչքերը փակեք, և աչքերը փակած նա այդ երեխաներին լույսաշխարհ է բերել։
ինչպեսի բարձր գիտակցություն, այսինքն քրիստոնեական, եւ ես մտածում եմ, ես ինչպես կարող եմ, ես կարող եմ այդպես այդ քայլին դիմել։ Եվ դրա համար մեր ամբողջ ամրությունը, ուժը, հզորությունը գալիս է մեր արմատներից։ Նրանք մեզ սնում են, նրանք մեզ ուժ են տալիս։ Նրանք, եթե մենք ենք իրանց հետ մտնել հարաբերության մեջ, այդ նույնիսկ դարերի պատմության մեզ կարող են օգնություն ցույց տալ դժվար ժամանակ։ Եվ այդպես պաստորեն տատերից, պապերից հայրս, որ նույնպես պաստորեն դարձավ բժիշկ, այսինքն պատերազմի մասնակից էր, ինքը այնտեղ բուժակ էր, 37 տարեկանում ընդունվեց բժշկական ինստիտուտ, որտեղ այդ մղումը գիտելիքին ուսմանը իր մեջ կար, եւ ասենք այդ ամբողջ դեղատոմսերը, այդ դեղաբույսերի տատերից, պապերից, ուրիցս, այդ բոլորը ես իմ մեջ այսպես ամբողջ այսպես էփվում էր, իր մոտեցումը, ասենք մարդկանց ինչպես, եւ այդ ամբողջ տրադիցիան քեզ պաստորեն շունչ է տալիս։ Այդ շատ անգամ դրա համար միշտ պիտի, երբ որ մարդուն դժվար է լինում, նա մի քիչ պիտի այսպես խորի մեջ եւ զգա այդ արմատների շունչը, որտեղ նրանք երբեք չեն խափի, հակառակը խափնվում ենք մենք, որտեղ տեսեք ծառի արմատից է սնունդը գալիս, չէ՞, ճյուղին։ Երբ որ դու քեզ կտրում ես, անջատում ես այդ սնունդից եւ ուզում ես առանձին ինչ որ կյանք վարել, դու թուլանում ես, կարող ես անել։ Իսկ հիվանդների հետ շփվելիս ուսումնասիրում եք արմատները իրենց։ Բնականաբար իհարկե ուսումնասիրում եմ, որովհետև իմ գիտական աշխատանքի մեջ, իմ տեխնատուական աշխատանքը շատ հետաքրքիր էր, որը վերաբերվում էր մեր ազգային պրոբլեմին, երևանյան պարբերական հիվանդությանը, երբ որ ես այդ հիվանդությունը սկսեցի ավելի լայն արմատական նայել մեր պատմության մեջ, եւ դա փաստորեն ցույց տվեց, որ այդ հիվանդության պրոբլեմները մեր ամբողջ պատմությունից եկած այդ ստրեսային ազդակներն են, ջարդերն են, որ այդ ամբողջ, տեսեք, այստեղ էլ հիշողության մեջ մտնում է, որտեղ այո, մեր ժողովուրդը իր գենոֆոնդում, իր գենետիկայում այդպիսի ստրեսներ ունի, եւ դա այսօր այդ դեպրեսիվ ֆոնով անդրադառնում է մեր վրա։ Դրա համար, տեսեք, արմատների հետևելը ինքը մի քանի բնույթներ ունի, որտեւ արմատներով դու նաեւ այո նայում ես քո արմատների հոգևոր ոգեղեն, նաեւ մարմնական առողջություններին, չէ՞։ Պաստորեն, 7 պորտի գաղափարը ալկերպ եք մեկնաբանում եւ կիրառում եք բժշկության մեջ։ Բնականաբար, որովհետեւ եթե դա ավելի մասնագիտությանն է մոտենում, որովհետեւ մենք մեր արմատների ճիշտ է, որ շատ օգտվում ենք եւ ստանում ենք, բայց նաեւ կարող ենք այնտեղ փոփոխություն կատարել, ինչ որ բան, ասենք, նորոգել, մաքրել, վերաիմաստավորել։ Դիկին Իրինա, կարծում եմ դուք էլ շատ մեծ տեղեկություններ ունեք, հա, ձեր արմատներից, ձեր նախնիներից, ինչ կարող եք մեզ փոխանցել։ Բավականի ունեմ տեղեկություն, ես նույնիսկ տանը ունեմ իմ մայրիկի, տատիկի եւ պապիկի ֆոտոն, որը դրել եմ մի հատ անկյունում, եւ երբ որ աշխատում եմ, այդ տեսեք, մեր մոտ շատ է հնչում, դրանից եմ ուզում եմ խոսքը սկսել, երբ որ ինչ-որ մեկին մի բան ես հարած լինում, ինքը ասում է, ինչքան բան ես ինձ համար արել, եւ այդ ֆրազան դառնում է ինչ-որտեղ մանիպուլյացիայի քեզ առարկա։ Սակայն ես ասում եմ, որ ես անում եմ իմ արմատների համար, իմ տատերի, պապերի հիշատակին։ Դու կարող ես անել գաղափարի համար, դու կարող ես անել հիշատակի համար, դու կարող ես անել հավատի համար։ Ի տարբերություն Արմենին, որի արմատները նույն տեղից են, ու ինչ որտեղ ես իրան նախանձում եմ այն բանով, որ նա միշտ կարա գնա իր տատերի գերեզմաններ այցելի, իմ բոլոր արմատները տարբեր տեղերից են, քանի որ իմ բոլոր տատեր պապերը տարբեր ազգության ներկայացուցիչներ են։ Մի տատը եղել է ռուս, մյուս տատը լեհ, մի պապը եղել է հայ, մյուս պապը ուկրաինացի։ Պապերից, տատերից լեհ տատը ունեցել է գերմանացու արում նաև։ Դրա համար, և դժբախտաբար չեմ ունեցել ոչ մի հատ գյուղացի։
tată pap. Իրանք բոլորը եղել են քաղաքացիներ։ Իսկ դուք ծնվել եք Երևանում, դիտինե։ Ես ինձ համարում եմ երևանցի, որտեղ դեռ իմ լեհ տատն ա ծնվել Երևանում։ Իսկ ծնողներ։ Այո։ Այո։ Ի տարբերություն, ասենք թե մամայիս կողմը եղել են Երևանցի։ Այո։ Ես բասկիսով չափ։ Մամայի կողմը եղել է Պետրագրադից, Պետերբուրգեր, հա, երբ որ մաման են դեռ փոքր ծնվել է Երևան, papai կողմը եղել է տատս եղել է Երևանցի, papa չէ, բայց papai կողմից այդ մի մասը ես դրա համար համարում եմ, ես չգիտեմ ես ինչ ազգությամն եմ պատկանում, բայց ես գիտեմ ես։ Դուք դեռ չեք որոշել ինչ ազգ։ Չէ, ինձ իմ փոխարեն այնքան լավ են դա որոշում, ասում են եթե ազգանունը տղեկական ա ուրեմն այս, ես ճիշտ ասած չգիտեմ, բայց ես գիտեք ինչ հասկացա, ու դա ես ցմա հասկանում են բոլոր այդ խառնորդ կոչվածները, ես հասկացա որ չկա ազգության խնդիր, կա մարդու որակի խնդիր։ Այո, ես դա հասկացա իմ վրա հաստատ, որովհետև ես չգիտեմ ես ում կարող եմ ավելի շատ սիրել եւ ավելի շատ ընդունել, իմ ռուս համարվող մորը թե հայ համարվող հորը, ես չգիտեմ որն է ճիշտ։ Կոնյակ Մանե, ջերմացնող բուրմունք։ Իսկ որքանով է կարևոր ճանաչել մարդու արմատները ձեզ։ Ուրեմն մենք բոլորս, ես շատ եմ սիրում համեմատությունը մարդուն, երբ որ համեմատում ենք ծառի կամ բույսի հետ։ Ինքը շատ լավ համեմատություն է եւ աշխատանքի մեջ շատ օգնում։ Պատուհը որտեղից է, հա, Երևի։ Այո, այո, ինքը շատ լավ, որովհետեւ նույնիսկ ասվածաշնչում, բացի շատ մեծ իմաստություններից գրված է, որ արմատ չունեցող ծառը պետք է կտրվի։ Այսինքն եթե մենք չենք հետաքրքրվում մեր արմատներով, իսկ ամեն մեկս մեր չափաբաժնով կարող ենք հետաքրքրվել եւ իմանալ ովքեր ենք, ովքեր են եղել մեր տատերը, պապերը եւ իրաց տատերն ու պապերը, ուրեմն մենք չենք կարող մեզ գալ այն ծառը, որը կարող է կանգուն եւ կայուն մնա շատ երկար ժամանակ եւ որի վրա կարող են պտուղներ առաջանալ։ Եվ դա հրաշալի դառնում է առից, որ դու համապատասխանես քո արմատներին։ Ինձ կարող եք հակասել եւ ասել, որ արմատների մեջ շատ բան կարող է լինել, կարող են լինել մարդիկ, ովքեր որ ասենք թե օրինակելի չեն, որոնցից օրինակ այդքան պետք չի վերցնել, սակայն ուրեմն իրանք էլ են օրինակ, ոնց պետք չի ապրել։ Եթե չեն հետաքրում, տեսեք, իրեն գնալով սկսում են թուլանալ, իրենց իմունիտետը կարող է ընկնի, որտեվ տեսեք, եթե այդ մարդը որ չի հետաքրում, նա ունի իր անունը, չէ՞, հոր ազգանունը, պապի, որը ազգանունն է եկել է դրանից, այսինքն իր եսով արդեն ինքը այնտեղից է գալիս, իսկ հետաքրել է հենց, եթե ես միայն ասենք, չէ՞, բժշկական տեսանկյունից նայենք առողջության, որ այո, շատ խնդիրները, չէ՞, ոնց որ բժշկության մեջ կան, ասենք, հիվանդություններ գալիս են գենետիկայից, այդ բոլոր ինֆորմացիան կարելի է փոխել, այսօր մենք խոսում ենք պապեր տատերից, բայց այդ ճանապարհի մեջ մենք ինչ որ բան նույնպես փոխանցում ենք, չէ՞, մենք այդ բոլորը ինֆորմացիան ունենք, բայց արդեն մեզնից կախվածը այդ գեների ակտիվացումն ու պասիվացումը, դա ինքը նախատրամադրող է, այսինքն մեր ապագան անցյալից ներկայով գնում է, եւ մենք այդ գիտակցության արդեն պիտի մեր արմատներին իմանալով, սովորելով, ձևափոխելով, չէ՞, մեր ապագային արդեն կարողանանք փոխանցել ինչը, նույն բարությունը, ազնվությունը, որտեվ սա է նրան հենարան ծառայելու։ Եթե մենք միայն փոխանցում ենք իրանք մեր քսակի պարունակությունն ու մեր պաշտոնները, դա տեղ չի հասնում, որտեվ այսօր եթե նայում ենք պատմության մեջ, անցյալից տեսեք ոչ մեկ այդ քսակների չի ստացել եկել։ Ես հիշում եմ, երբ որ փոքր էի, տատս իմ ձեռից բռնած, երբ որ գյուղում մատուր էին գնում, իր աղոթքը եւ ասենք այդ աչքիս առաջ է, որ ասենք երեխա է, գլուխս ցավում, ինչ որ տեղը ցավում էր, նա սկսում էր աղոթել, եւ ես լավ հիշում եմ ոնց էր աղոթքից, ասենք ես ավելի թեթևանում էի, եւ հետաքրքիր նա էր, որ տատս ինքը
ժամանակին լինելով պաստորեն հուսակցական, բայց ինչպիսի հավատ ուներ եւ չէր վախենում ոչ մեկից, ոչինչից եւ այդ հավատով շարժում էր խորթային ժամանակներում։ Իմ տատեր պապերի այդ բնավորության գծերը այսօր իմ մեջ կա։ Շատ հետաքրքիր էր մորական պապս, որը ինքը կրթություն չուներ, իր եղբայրները իրեն գրել կարդալ էին սովորեցել եւ նա կյանքի փիլիսոփայությունից ինձ առածներ էր պատմում։ Եվ ես ապշում էի այդ ժամանակ ուսանող ժամանակ, որ նա ասում էր՝ դու ինձանից կրթված խելոք ես, ես հասկանում եմ, ես ոչինչ չեմ հասկանում իր ասած այդ առակներից փիլիսոփայությունից, որտեղ առակները շատ դաստիարակչական բնույթ ունեն։ Եվ վերջում էսպես էր ասում. Դե ես քեզ ասեցի, ինչը քեզ պետք է վերցու, ինչը պետք չի տար, մաղի մնացածը թափի դուրս։ Դուք մասնակցությամբ եւս մասնակցությամբ հոգեբուժան, ինչը վերաբերվում է արմատներին, առաջին անգամ մասնց արդեն զգացի դա, երբ փոքրիկ էի, ես ասում եմ, որ ես բժիշկ եմ, հոգեբանության մեջ այնպես հասկացում կա տրանսգեներացիոն հիշողություն, որ գեներով եկած մարդ ինչ-որ առանց որևէ պատճառը ինչ-որ ինֆորմացիա է ասում, ու այդ տրանսգեներացիոն հիշողության գաղափարը հենց այդտեղ է, որ դու չգիտես, այսինքն դու չունես որևէ գիտելիք կամ ինչ-որ բան պետք է ասես, բայց դա արտաբերվում է, դա ինչ-որ տեղից այդ հիշողությունը, որ նախկինում եղել է քո արմատներում, դու արտաբերում ես։ Ինչը վերաբերում է մասնագիտությանը, ինձ էլ ոչ մեկ չի ստիպել, ոչ հայրս, ընդհանրապես ոչ մեկ, պարզապես դու ընդունում ես այն, ինչ որ քո քեզ ավելի, հա, քեզ ավելի հոգի հարազատ է, եւ մանավանդ հա հոգեբուժությունը, հոգեթերապիան այդ այն մասնագիտությունն է, որ դու պետք է աշխատես մարդու հետ, մարդու հոգեկանի հոգու հետ։ Կարծում եք ձեր մասնագիտությունը եւս ձեզ փոխանցվել է ժառանգապատ։ Կարելի է, ես կարող եմ տենց ասել, որ այսինքն ընտրությունը կոնկրետ մասնագիտության նաեւ այդ տրանսգեներացիոն հիշողության հետ կապ ունի, որովհետև իհարկե կան ուրիշ մասնագիտություններ, եւ ես մտածում եմ կարող են լավ մասնագիտություններ, որ հա, բայց ես ընտրել եմ այն, ինչի հանդեպ սեր ունեմ, ասած ասամ, եւ այստեղ կարեւորը այդ շունչն է քեզ ուղորթում, եւ կարեւորը է, որ դու չդավաճանես դրան, որովհետեւ հենց եթե դավաճանեցիր, դու թուլանում ես, ու դու կարող ես նույնիսկ հիվանդանալ, չզգաս ինչու ես հիվանդացել, որովհետեւ ազատ չես, դու արդեն ունես պատրաստ այդ չտեմարանում ամեն ինչ, որ պիտի գնաս։ Աստորեն դուք ամեն ինչ կապում եք արմատների հետ, նույնիսկ մարդկանց հետ, հա, ձեր շփումը, ձեր հարաբերությունները, հա։ Ուրեմն գիտեք ո՞ս արմատ, ասենց ասեմ, ուրեմն իմ արմատները տվել են ինձ հնարավորություն լիքը բաներ այսօր արդի սովորել եւ անել։ Երբ որ մենք խոսում ենք արմատներից, շատ կարևոր է ոչ թե անձնապես, ասենք այ իմ արմատը, բոլորս էլ ունենք, պապեր, տատեր եկել են, ինչ որ ամեն մեկը չկա վատ մասնայություն, ամեն մեկին մի շնոր է տված, բայց կարևոր է, որ մենք օգտվենք նաև մեր ազգի հոգևոր արմատներից, որոնք մեզ տրված են, որտեղ անցյալից մեր ամբողջ հոգևոր սնունդը, որ ունենք, սա է մեզ պահում, բայց դա պիտի մեր մեջ կրենք։ Ինձ իրոք շատ անչափ հաճելի էր գտնվել ձեր ջերմ տանիքի տակ, լսել բավականին հետաքրքիր տեղեկություններ, ես շատ հետաքրքրված էի նույնիսկ ձեր արմատներով, եւ շնորհակալություն զրույցի համար հետաքրքիր։ Մենք էլ շատ ուրախ ենք, որովհետեւ ոչ ավելորդ անգամ հնարավորություն ստեղծվեց խոսելու, հիշել արմատների մասին, որովհետեւ դա կարևոր է մեզ բոլորիս։ Ինչու է կարևոր, որովհետև մեր հոգու մեջ, մեր հոգեկան աշխարհում դարերի ամբողջ պատմությունը գտնվում է մեր մեջ, որովհետև առաջ նայելու համար միշտ պիտի հետել նայես։ Կա արմատ, բուն, պտուղ, դարավ երրորդություն, այսինքն ամեն մեկս մեր տոհմի մեջ, եւ հասկանալով թե մենք որտեղից ենք գալիս եւ ուր ենք գնում, մենք կարող ենք այդ սուրբ երրորդության գաղափարները լրիվ կիրառել։ Այդ դեպքում շատ հետաքրքիր է դառնում կյանքը։ Դա իհարկե շատ մեծ միտք է, արդեն եթե մի քիչ էլ որպես նարեկաբույժ ասեմ, որ երրորդության գաղափարը
մեր անատոմիայի ֆիզիոլոգիայի հետ շատ կապ ունի։ Մեր արմատների անկյուն դա, որտեղ մենք պահում ենք այդ հիշողությունները, Իրինայի տատեր պապերն են, և իմ ծնողների տատեր պապերը, և իմ տատերը, ես հորս նկարնա և իր ասենք շքանշաններից, կարմիր ասենք շքանշան մեդալները, որ նա պատերազմի ժամանակ ինքը ստացել է, շատ հետաքրքիր հիշողություններ էր պատմում պատերազմից, այսինքն իր հիշողությունը ինձ ուղղակի այսպես ուշ է տալիս, որ ես կարող եմ արդեն առաջ նայել հանգիստ գնալ, չէ՞ որ այսօր այդ պայմանները չկա, ինչից կարելի է այդպես տրտընջալ, դժգոհել ու բողոքել, ահա այդ արմատի տեսեք հիշողությունը, որ ինձ ուղղակի այս նեղ ժամանակ, երբ որ ինձ դժվար է լինում, ինձ կարող է օգնել։ Ես էլ մի բան իմ արմատներից ուզում եմ ասել, այս իմ պապիկի արարքա, այս իմ պապիկի, ուրեմն, երբ որ մահացավ Քենեդին, 64 թվականին, երբ որ Քենեդիի վրա մահապուրս էր կատարվել, որից հետո Քենեդին մահացել էր, իմ պապիկը 64 թվին, լինելով ռուսական բանակի աֆիցեր, ցարական, հա, սպա, որը պալկովնիկի գնդապետի կոչում ուներ, նա ամերիկյան դեսպանատուն գրում է նամակ, որտեղ հայտնում է իր դժգոհությունը տեղի ունեցած բանով և ստանում է պատասխանը դեսպանատնից, դա ինձ համար շատ մեծ դաս էր։ Մեր խորհրդային ժամանակ։ Հա, դա իհարկե։ Ես շատ հպարտանում եմ այն ազգանվան, որը որ ես կրում եմ, ես Ծատուրյան է իմ ազգանունը, Աստվածածուրյան բառից, և սա իմ հայրիկն է, և սա իմ հայրիկի և մայրիկի առաջի ֆոտոն է, որտեղ շատ գեղեցիկ ձեռագրով, սա 44 թիվ է, այս ֆոտոն արդեն շատ բան ունի, որ հայրիկս նվիրում է, ստեղ նկարահանվում են Երևանում և նա ուղարկում է մայրիկին, իրենք դեռ ամուսնացած չէին, ուղղակի հանդիպել են, այս են արժեքներն են, որ երևի ամեն մեկը իր տանը ունի, և դա շատ կարևոր բան է, դա կոնկրետ ինձ համար։ Քանի որ մամային, իմ զոնքաչին, պատերազմից հետո ինքը բլակադայի մասնակից էր, իրեն ուղարկում են այստեղ աշխատանքի։ Ասում էր, ես հայերին չեմ թողնի գնամ։ Չէ, նա ասում էր, նա այսպես էր ասում ռուսերին, «Я не одного армянина, я волос одного армянина не променяюсь очень», շատ ռուսների հետ այսքան։ Եվ նա մնաց շատ գնահատելով այն արժեքները, որոնց մեջ մենք ապրում ենք, բայց չեն գնահատում։ Մենք ուզում ենք շնորհավորել մեր բոլոր հայրենակիցներին, գիտեք, եթե մենք իրար նկատմամբ սկսենք մի քիչ ուրիշ ձևով վերաբերվել, մենք շատ ավելի կշատանանք, քան կանք։ Ես էլ շնորհավորում եմ գալիք նորտային և ցանկանում եմ, որ մենք մեր արժեքները մեզ կարողանանք մի քիչ կողքից նայել, ցավոք նրանք շատ են, այն ջերմությունը, որ մենք միայն հասկանում ենք ուղղակի Հայաստանից դուրս գալուց, գնահատենք, սիրենք իրար այստեղ, և թող գալիք տարին մեզնից, մեր սրտերից հանի անտարբերությունը, ու մենք լցվենք սիրով։